Լինում է չի լինում մի միջին վիճակագրական հայ է լինում։ Այս մարդը ապրում էր հակասությունների իրականությունում, հակասական բազմաթիվ երևույթներ կային, բայց ամենից հակասականը իհարկե մեկն էր։ Այն, ինչ մարդիկ խոսում էին 180 աստիճան տարբեր էր նրանից, ինչ մարդիկ անում էին։ Երկրում, որտեղ մեր հերոսն ապրում էր, շատ տարածված էր այն պնդումը, որ հայերը, մարդիկ, որ ապրում էին այդ երկրում, պետք է միասնական և համերաշխ լինեն։ Հակասությունը բնականաբար սկսվում էր դպրոցից։ Միասնության և համերաշխության մասին կենացներ ու ճառեր ասող հասարակությունում աստիճանաբար աճում էր ներքին ագրեսիան։ Հատկանշական էր, որ որքան անցնում էին անկախության տարիներն, այնքան ազգն իր ներքին հարաբերություններում ավելի ագրեսիվ էր դառնում։ Օրինակ, գնալով ավելի էին տարածվում շներով մարտերը, որոնք գումար աշխատելուց բացի դաժանության և ագրեսիայի խորհրդանիշն էին։ Մեր հերոսը ագրեսիա էր տեսնում ամենուր, երթևեկության ժամանակ վարորդների միջև, հանրային տրանսպորտում, կրթական հաստատություններում, աշխատավայրերում, խանութներում, ժամանցի վայրերում, իրավապահ համակարգերի շենքերում։ Ընդ որում, նախնական ագրեսիվ պահվածքը մի տեսակ ինքնապաշտպանական բան էր դարձել, ագրեսիվ լինելը դարձել էր շատ շահավետ։ Կար տեսակետ, որ ագրեսիայի նման տարածումը անկրթության հետևանք էր, բայց ագրեսիվ էին իրար նկատման բոլոր խավերը, նույնիսկ նրանք, որ առաջին հայացքից պետք է իրենք սովորեցնեին իրար հանդեպ սիրո ու հարգանքի ավանդույթը։ Մեկ այլ տեսակետի համաձայն, երկար ժամանակ գտնվելով օտարների լծի տակ, մեր հերոսի ժողովուրդը չէր կարողացել իր մեջ եղած ագրեսիան ուղղել դեպի դուրս, հակառակը ստիպված էր եղել սիրել իրեն գրաված ու իրացներին։ Փոխարենը սովորել էր, որ ագրեսիան պետք է ուղղվի ներս, դեպի համերկրացին, դեպի ընտանիքի անդամը, դեպի թույլը։ Ազգային համերաշխության պատրանքը ոտնահարվում էր ամեն քայլափոխի։ Բուն երկրում բնակվողները կասկածամտորեն էին վերաբերվում Սփյուռքին, հարավի բնակիչները հյուսիսի բնակիչներին, բայց անտագոնիստական ագրեսիան հասնում էր իր գագաթնակետին, հատկապես ընտրությունների ժամանակ, ինչը գուցե նաև բնական էր, քանի որ բաշխվում էր հավերժականը, իշխանությունը, բայց մյուս կողմից էլ բաշխվում էր այնպես, որ միշտ արտագաղթին նոր ալիք էր լինում։ Ագրեսիվ էին իրար հանդեպ նույնիսկ նրանք, ովքեր պայքարում էին հանուն Աստծո պատգամների ու քրիստոնեական սիրո, ինչը մեկ անգամ ևս մնացածին սովորեցնում էր, որ ագրեսիան Աստծո կողմից գուցե թույլատրելի է։ Եվ առհասարակ սերն ու ամոթը ամենքից վերացած, մեր հերոսից 1500 տարի առաջ ասել էր պատմահայրը, այս կարծես ոչինչ չէր փոխվել, և միայն կեղծ կենացներն ու ճառերն էին փարատում միմյանց հետ համերաշխ լինելու տեսիլքը։ Եվ Սուրանկյան, Սուրանկյան։